Wi-Fi. Չախտի եղլա։ Դա գամոցուր է։ Մագարի խա։ Պատի մանե։ Ուղա պիկի գիտա։ Ախտերը բան դա։ Քաշ մտա քուրիջան։ Հա արա ուշով դա։ Հա դա ուշով։ Չուստի չայ թվիդե դա ուքրո ա դագիսրիալდება փեղի ջոբիա չուստի։ Исавле უკვე ძალიან кай бичи хар шен. Цота ти то. Майми, майми. Куда смотри, там реально.